Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում review-ն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Կոստանյանին։ Բարև ձեզ, Տիկին Կոստանյան։ Ողջունում եմ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Նմանապես։ Տիկին Կոստանյան, նախ միջեշտում Արցախի անկախության տոնին Լուսավոր Հայաստանը ինչու չէր մասնակցում, հրավեր չի եղել, ինչու էր միայն իշխող իմ քայլը խմբակցությունից պատվիրակություն մեկնել։ Բնականաբար հրավեր չի եղել եւ սոցիալական մեդիայից զանգված այն լրատվամիջոցներից միայն տեղեկացանք, որ իշխանությունը որոշակի ներկայացվածությամբ ապահովել էր, հա, իրենց ներկայությունը, տոնակատարությունը, եւ բնականաբար հարց է առաջանում, ինչու ընդդիմությունը չի ստացել հրավեր, որի պատասխանը մինչ օրս չունենք։ Փորձել եք ճշտել, այսինքն իշխող խմբակցության պատգամավորներից։ Չէ, անկեղծ ասած, կարծում եմ դրա կարիքն էլ չկար, որովհետեւ ճշտումներ իրականացնելու այդ մասին գրառումների տեսքով սոցիալական հարթակներում խմբակցության որոշակի պատգամավորներ արտահայտվել են, եթե իշխանության կողմից իգիտությունը ընդունվել է, եթե ոչ, ոչ դեռ։ Բայց նախկինում եւս տարբեր միջոցառումներին ըստ էության ընդդիմությունը չէր մասնակցում գոնե խմբակցության ղեկավարների մակարդակում։ Ձեր կարծիքով այս սա արդեն գործելավոճ է դարձել։ Այո, վերջին շրջանում եղել են տարատեսակ միջոցառումներ, ես երևի ամենաթարմ դեպքը, որ կարող եմ հիշել, Սարդարապատում տեղի ունեցած միջոցառումը, որտեղ ենթադրվում է, որ նաև ընդդիմության ներկայացուցիչներից գոնե ներկայացուցչական կողմը ապահովելու համար պիտի լինեին, սակայն չկային։ Եվ սա տեղ է տալիս մտածելու, որ դառնում է սովորական գործելակերպ իշխանության կողմից։ Տիկին Կոստանյան, Ազգային ժողովը 3 ընդունեց ըստ էության արտակարգ դրության փոխարեն 6 ամիս կարանտին սահմանելու վերաբերյալ գործադիրի ներկայացրած օրենսդրական նախաձեռնությունը, ընդդիմադիր խմբակցությունները դեմ քվիարկեցին, սակայն իշխանությունը միաձայն ընդունեց դա։ Ինչ հետևանքներ սա կունենա հասարակ քաղաքացիների համար։ 3 հիմնականում քննարկվում էր խորհրդանում միջազգային հանրության մոտ Հայաստանի իմիջի տեսանկյունից, հասարակ քաղաքացին իր վրա ինչպես է զգալու սա։ Միջազգային հարության կամ միջազգային հարաբերությունների եւ արտաքին աշխարհի կողմից երկրի հանդեպ ընկալումների գործոնը թողնենք մի կողմ, ըստ էության այս նախագիծը, որը ընդունվեց միաձայն, իրենից ենթադրում է շատ ավելի մեծ եւ լայնածավալ խստացումներ, որոնք որ կիրառվելու են ըստ էության քաղաքացիների հանդեպ, ինչը որ բնականաբար անընդունելի է, եւ մենք պետք է հաշվի առնենք, որ դեռևս երկիրը սոցիալ-տնտեսական ճգնաժամից դուրս չի եկել, եւ ինչքան էլ որ վիրուսը վարակը տարածում ունի եւ թվերը ճիշտ է նախկինի համեմատ այնքան էլ մեծ չեն, այնուամենայնիվ շատ-շատ մեր քաղաքացիներ դեռևս անաշխատունակ են, գործազուրկ են, չեն կարողանում աշխատան գտնել, եւ եթե հաշվի առնենք նաեւ այն քաղաքացիներին, ովքեր որ աշխատում են, ենթադրենք, Ռուսաստանի Դաշնությունում, եւ այսօր հնարավորություն չունեն համակային ճանապարհով դուրս գալու, գնալու այնտեղ իրենց աշխատանքը շարունակելու, որպեսզի կարողանան տարական կարիքները ընտանիքների համար հոգան, ապա այս խստացումները միայն բացասական ընկալում կարող է արտնացել քաղաքացիներին, ինչը որ արդեն տեսնում են քննարկումների տեսքով եւ քաղաքացիների շրջանում բողոքի տեսքով։ Ինչու այս ճանապարհով գնացին, որովհետեւ ըստ էության արտակարգ դրության փուլում էլ համավարակի դեմ պայքարը սահմանափակվում էր դիմակների կրմամբ, ձեռքերի պարբերաբար ախտահանմամբ, ֆիզիկական հեռավորություն պահելով։ Հնարավոր չէ։ Տուգանքների չափն է ստեյության մեծացել, մոտ 11 վարչական տուգանքներ են կիրառվելու, ընդհուպ միջև նաև ազատազրկման մասին է խոսքը գնում, հա, մարդու կողմից, սակայն այստեղ պետք է ասեմ, այն գործիքակազմը եւ այն սահմանումները, որոնք դրված են նախագծում, փաստացի այնքան էլ բավարար չեն, որպեսզի կարողանանք, չգիտեմ, լավը լինելու այդ մարմինը, հա, որոշի կամ սահմանի, թե տվյալ քաղաքացին ենթադրենք միտումնավոր կամ ոչ միտումնավոր ձևով վարակի տարածման գործոն է հանդիսացել, եւ պետք է ենթարկվի, օրինակ, ասենք, չգիտեմ, քրեական հետապնդման, առավելևս մահվան պարագայում ենթադրենք, որն է լինելու այդ գործիքակազմը, պարզելու եւ ապացուցելու արդյոք քաղաքացին, տվյալ քաղաքացին ինքը ենթադրենք ոչ միտումնավոր է վարակագիր հանդիսացել եւ իր վարակագիր հանդիսանալով հանդերձ նաեւ տարածող հանդիսացել երկու կամ երեք
եւ ավելի անձանց բարակայում։ Մի խոսքով թերություններ շատ-շատ կային, բայց դե պարզ է կարող մեծամասնության բարակայում այստեղ ընդդիմության ձայնը մնում է միայն բողոքի տեսքով արտահայտելու ձևաչափում եւ ոչ ավելի։ Հնարավոր է այսքան տուգանքներ սահմանելով պարզապես ցանկանում եմ բյուջեն լցնել, քանի որ ոչ ներդրումներ կան, ոչ ըստեյության տնտեսությունն է նորմալ աշխատում։ Չեմ կարող ասել, ինչ կա մտքին իշխանության, բայց այն, որ այս առումով լավ բաներ չկան, դա միանշանակ է։ Եվ հասարակությունն էլ իր եւ քաղաքացիներն էլ իրենց արձագանքը համապատասխան ձևով ցույց կտան եւ կարտահայտեն։ Այս օրերին ծնողների եւ փորձագետների դժգոհությունը առաջացրել հանրակրթական ուսումնական հաստատությունների գործունեության կազմակերպման վերաբերյալ ուղեցույցը։ Արդյոք հաջողվելու է դա ներդնել դպրոցներում, ինչպես է կազմակերպվելու դասաпроцеսը եւ որքանով է սա արդյունավետ միջոց համավարակի դեմ պայքարելու առումով։ Գիտեք, բազմիցս այս մասին խոսել եմ եւ նշել եմ, որ այն բոլոր գործիքակազմերը, ուղեցույցերը, սահմանափակումները, որոնք որ արվում են, պետք է լինեն տրամաբանության սահմաններում։ Ես դատում եմ նրանով, ինչ որ տեսնում եմ եւ լսում եմ։ Իսկ ես տեսել եմ ամբողջ ամառվա ընթացքում, որ ազատ բակերում երեխաները շփվել են թե մեծահասակների եւ թե իրենք իրենց միջեւ։ Խաղ են արել, բնականաբար առանց դիմակներ կրելու, մինչդեռ որ օրինակ շենքերից մի փոքր մի քանի մետր այն կողմ ոստիկանները տուգանում են սորական քաղաքացիներին, ովքեր մի փոքր կարող է դիմակը ներքև իջեցնեն, օդ շնչեն կամ ենթադրենք խոսում են տարբեր պատճառներով։ Դիվ տրամաբանական չէ վերցնել այսպիսի կտրուկ սահմանափակումներ կիրառել երեխաների վրա այն պարագայում, երբ մեծահասակները հնարավորություն են ունենալու սրճարաններում եւ ժամանցի տարբեր վայրերում ազատ նստելու, սրճելու, ժամերով միմյանց հետ շփվելու եւ խոսելու։ Եվ իրականում պրակտիկայում չեմ պատկերացնում, ինչպես պիտի կազմակերպվի այս ամենը, որովհետեւ փաստացի 45 րոպեանոց դասաժամը, որը պետք է ուսուցիչը ենթադրաբար տրամադրի, օրինակ, նոր դասը մատուցելուն, երեխաներին դասերը հարցնելուն, որոշակի գրավոր աշխատանքներ իրականացնելու, այդ ընթացքում չեմ պատկերացնում, թե ինչպես է կարողանալու առնվազն 20 երեխայի վերահսկել, որպեսզի երեխան դիմակը չկորցնի, չհանի, գետնին չգցի, կեղտո դիմակը չօգտագործի, չփոխի այլ երեխաների հետ դիմակները, որը շատ հնարավոր է հատկապես տարական դասարանների երեխաների պարագայում։ Եվ իրենք ուսուցիչներն էլ պատկերացրեք, միարթային ինչպեսի լարված վիճակում պետք է լինեն դաս բացատրելու գործընթացում, երբ անընդհատ ուշադրությունը պիտի լինի կենտրոնացված դիմակների կրելու կամ հակահամաճարակային որոշակի կանոններ պահպանելու վրա։ Բայց մյուս կողմից նաև տուգանք է, չէ՞, սահմանվում, եթե չկարողանան պատշաճ հետևել կանոններին։ Այո, ըստեյցան դա եւս որպես սահմանափակող եւ այսպես ճնշող միջոց է լինելու, որը հերթական նյարդային լարվածությունը պիտի է։ Ես միայն այդ հոգեբանական առումով եմ խոսում, այլ չեմ ասում տարական կազմակերպչական աշխատանքների ծավալի մասին, որոնք որ պրակտիկայում արդյոք հնարավոր կլինի իրականացնել, կտեսնենք դասերը սկսելուց հետո։ Տիկին Կոստանյան, նախարարն ասում է, որ եթե ծնողները օրինակ երեխաներին չտանեն, հետևանքներ կլինեն մասնավորապես առաջադիմության մասով։ Հիմա այս դեպքում երեխաները չեն կարողանալ ուստեցյան կենտրոնանալ դասերի ընթացքում, դա չի ազդելու նրանց առաջադիմության վրա։ Ենթադրում եմ, որ հնարավոր է ազդի, սակայն դրա գնահատականը կարող ենք նորից եմ ասում տալ միայն այն ժամանակ, երբ գործնականում դասերը սկսվեն եւ արդեն սկսեն արձագանքներ հավաքել դպրոցներից, ուսուցիչներից եւ հենց երեխաներից, եւ առաջնային հենց երեխաները իրենք էլ կփոխանցեն տպավորությունները այդ ամբողջ համանախապակումներով հանդերս ինչպես են անցկացնում։ Ուղեցույցում նշված է, որ մինչև 20 աշակերտ ունեցող խմբի համար ուսումնական գործընթացը կազմակերպվում է նվազագույնը 54 քառակուսի մակերես ունեցող դասասենյակներում կամ այդ նպատակով կահավորված դահլիճներում, միջանցքներում եւ բացօթյա տարածքներում։ Սա ինչպես է կազմակերպվելու, արդյոք մեր դպրոցները պատրաստ են սրան։ Դպրոցների տարածքները համապատասխան կլինեն թե ոչ, այս պահին ինձ մոտ ուսումնասիրություն ձեռքի տակ չկա, եւ իրականում չգիտեմ էլ, օրինակ նախարարությունը նման տեղեկություններ հասցրել է հավաքել թե ոչ, ենթադրում եմ պետք է որ ունենա, որովհետեւ սահմանել է կոնկրետ տարածքի չափ, հա, ենթադրվում է, որ այդ տվյալները այնուամենայնիվ պետք է ձեռքի տակ լինեն, բայց այստեղ եւս խնդիր կա
այն առումով, որ ենթադրում եմ, որ պետք է որ փոքր դասասենյակներ եւս հանրապետության որոշակի դպրոցներում, օրինակ մարզերում կամ բարձր լեռնային շրջաններում գտնվող դպրոցներում լինեն, եւ այդ պարագայում արդյոք դպրոցները ունեն հնարավորություն դահլիճային տարբերակով կազմակերպելու դասընթացները, կամ հիմա աշուն է, մոտ 1-2 ամիս առնվազն տաք եղանակներ կլինեն, իսկ հետո այն դպրոցների պարագայում, որտեղ այո ջերմություն չկա, այդ պարագայում դահլիճներում, բաց դահլիճներում կամ միջանցքներում, այդտեղ շեշտում են նաև, որ այդ հնարավորությունը եւս կարող է ստեղծվել, հա, ինչպես պետք է կազմակերպեն։ Մի խոսքով, խնդիրները այնքան բազմաշերտ են, այնքան տարբեր են, որ կոպիտ ասած մինչև չմտնենք պրոցեսի մեջ, չենք հասկանա ինչ եւ ինչպես պիտի գլուխ բերվի։ Որոշ ժամանակ առաջ, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը պատերազմական իրավիճակ համարեց այն, ինչ տեղի ունենում, եւ իշխանության ներկայացուցիչներն էլ դրանից ըստեղության ոգևորված շարունակում էին նույնը պնդել, հիմա տեսնում ենք, որ այս պատերազմական իրավիճակում, երբ խիստ ուղեցույցներ են գործում հանրակրթական ուսումնական հաստատությունների համար, քաղաքացիները տուգանվում են դիմակ չկրելու կամ սխալ կրելու համար, առողջապահության նախարարը, երկրի վարչապետը արձակուրդում են, սա ինչպես է գնահատում։ Ես շատ լավ հիշում եմ առաջնագից բառը, որը պարբերաբար շեշտում են իշխանության տարբեր ներկայացուցիչների կողմից, եւ իրականում ինձ համար դա անկալելի եւ ընդունելի, այսպես հռետորաբանություն էր, հա, որ այո, կան մարդիկ, ովքեր որ շատ կտրուկ եւ ծայրահեղական ձևով են ընդվզում այն պարագայում, երբ որ վարակը տարածվում է ակտիվ, այն ժամանակ, երբ որ թվերը ակտիվ աճելու միտում ունեին, եւ ընդունելի չէր այդ ռետորաբանությունը, որ չպետք է դիմակ կրել կամ պետք է ընդդիմանալ եւ այլն եւ այլն։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ այո, առաջնագծի պատասխանատուն, թիվ 1 պատասխանատունի դեպ, որի ոչ միայն պատասխանատվության, այլ նաեւ մարդկային տեսանկյունից, հա, նայելով, խղճին կան մահեր մոտ 1000։ Այդքանով հանդերձ, հանգիստ խղճով կարողացել է գնալ արձակուրդ, եւ դա բավական չէ։ Սոցիալական ցանցում լայն ժպիտով գեղեցիկ սարերից հայկական նկարներ է հրապարակում, որ մեկնարկել է իր արձակուրդը, այո, սա անլուրջ վերաբերմունք է։ Դա կարող էր իրեն թույլ տալ առնվազն այլ ոլորտի, չնայած դա էլ ընկալելի եւ ընդունելի չէր լինի, բայց ոչ առողջապահության ոլորտի թիվ 1 պատասխանատուն։ Այն պարագայում, երբ նախարարության կողմից մշակվում են ուղեցույցեր երեխաների համար, խոսվում է ինչ որ երկրորդ ալիքի մասին, որը անհայտ է, արդյոք կլինի թե չի լինի եւ ինչ ձևով կլինի, եւ այդպես հանգիստ խղճով նրա օրինակին նաև Նիկոլ Փաշինյանը հետևեց, նա էլ սկսեց տարբեր վայրերից լուսանկարներ, տեսանյութեր հրապարակել, վարչապետի արձակուրդում գտնվել, ինչպես է գնահատում։ Անկեղծ ասած չեմ ուսումնասիրել վարչապետը ինչպիսի ձևաչափերով է անցկացնում իր արձակուրդը, ես այստեղ ավելի շատ փորձում եմ քաղաքացիների հետ շփվել եւ տրամադրությունները հասկանալ, եւ այդ տրամադրությունները լավ բանի մասին չեն հուշում։ Ինչի մասին են հուշում։ Որովհետեւ դժգոհությունները գնալով ավելի ու ավելի են շատանում, խորանում, հիասթափությունը մեծանում է, իհարկե դեռևս պահպանվում է այն մտայնությունը, որ կարճ ժամանակահատվածում այս իրավիճակում ինչ էիք սպասում, ինչ ակնկալիքներ ունեիք, որ ասես պիտի կախարդական մեկ փայտիկով եւ մեկ շարժումով կտրուկ փոփոխություններ լինեին, բայց ենթադրում եմ, որ մոտ ապագայում այդ տրամադրությունները եւս հոդս են ցնդելու, որովհետեւ մարդիկ շատ պարզ եւ տրամաբանական հարց են իրենք իրենց տալու, եւ հետո այդ հարցը ուղղելու են իշխանություններին. Ինչ փոխվեց իրենց կյանքում 2018 թվականից այս կողմ, եւ տեսնելու են շատ-շատերը, իսկ ես այս դատողությունները չեմ անում այդպես օթից, որովհետև չեմ կտրվել քաղաքացիների ժողովրդից, բարբերաբար հնարության սահմաններում փորձում եմ շփումների մեջ լինել եւ ոլորտային առումով տարբեր մասնագիտական հանրույթների հետ եւ ուղակի քաղաքացիների, ովքեր որ առօրյա սորական հոգսերով են ապրում, եւ տեսնում եմ, որ շատ շատերը, ես այստեղ կվախենամ թվեր հնչեցնել, որովհետև երբ որ կոնկրետ թվեր ես ասում, արդյոք ասում եմ որտեղից այդ ստատիստիկան, դեռևս
կոտրած դաշտ, այսպես շորթական խոսքով ասած, կոտրած դաշտակի առջև են կանգնած։ Բայց այլ ընտրանք տեսնում են հաշվի առնելով, որ դժգոհություններ կան նաև խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերից։ Գիտեք, այլ ընտրանք քաղաքացին այս պահին, հա, այնպիսի այլ ընտրանք, որը եւս մեկ նմանատիպ process կգլխավորի, կղեկավարի, որը տեղնացավ 2018-ին, ըստ էության դեռևս չեն տեսնում, որովհետեւ մարդիկ չեն ուզում ընդունել այն հանգամանքը, որ հնարավոր է մի օր իրենք խապված դուրս գան կամ հասկանան, որ չափից դուրս մեծ ակնկալիքներ են ձևավորել, որի հնարավորությունը փաստացի ներկայիս իշխանությունը չի կարողանում բավարարել։ Իհարկե գնահատանքը, հա, խորհրդանական դիմության եւ մեր մյուս գործընկերների, հա, ընդդիմադիր խմբակցության պատգամավորների, իրենք իրենց էլեկտրոնալ զանգված ունեն, որոնք որ գոհունակություն կամ երևի թե ինչ որ առումով դժգոհություններ կհայտնեն, մենք մեր էլեկտրոնալ զանգված ունենք, մեր համակիրների թիվը այնպես չի, որ կանգնած վիճակում է, ավելանում է, անդամագրվողներ կան եւ մարդիկ իրենց գոհունակություն են հայտնում, միևնույն ժամանակ ընդունելով, որ մեր ձեռքերը այս խորհրդանուն որոշակիորեն շղթայված են, հենց միայն կայուն մեծամասնության պատճառով։ Օրինակ այդ պատճառով Բարգավաճ Հայաստանը հանրահավաք է կազմակերպում, Լուսավոր Հայաստանը առաջիկայում պատրաստում է հանրահավաքների կամ այլ ճանապարհով գնալ։ Այս պահին նման քննարկումներ մենք դեռևս չունենք, փաստացի միգուցե այն պատճառով, որ դեռևս դրա անհրաժեշտությունը չենք տեսնում։ Ապագայում ինչ ձևով, ինչ ձևաչափով կդասավորվեն իրողությունները, չեմ կարող այս պահին դատողություններ անել, կերևա դա ապագայում։ Հանրահավաք կազմակերպելը ինքնանպատակ չպիտի լինի։ Հանրահավաք կազմակերպելը պետք է իր լուրջ հիմնավորումները ունենա եւ այդ հիմնավորումները պետք է ձևավորված լինեն քաղաքացիների այն դժգոհությունների վրա, որոնք որ ձևավորվել են իշխանության տարբեր ոլորտների ձախողումների շուրջ։ Եվ եթե բայց ասում եք, չէ՞, որ կան դժգոհություններ։ Այո, եթե մեր գործընկերները կարողանում են մոբիլիզացնել քաղաքացիների այնպիսի զանգված, ովքեր որ շատ հիմնավոր ձևով գիտեն, ինչ են, ինչի համար են դժգոհում եւ ինչ պահանջ ունեն կառավարությունից, ոչ մեկ դա չի արգելել դեռևս։ Կարող են։ Այսինքն լուսավորը մտածում է, որ չի կարող այդքան զանգված մոբիլիզացնել, թե պարզապես համակերպել եք, որ ձեր ձեռքերը կապված են։ Չէ, դեռևս այսպես ասենք, հա, մեր համակիրների եւ կուսակցության անդամների շրջանում այդպիսի պահանջարկ չի ձևավորվել, որ մեզ ասեն, գիտեք, ինչ դուք որպես խորհրդանական ուժ պետք է իրականացնեք հանրահավաք, հավաքեք մարդկանց եւ հստակ եւ կոնկրետ պահանջներ դնեք իշխանության։ Բայց մյուս կողմից, որպես խորհրդանական ուժ, դուք չպետք է կոորդինացնեք այդ ամենը։ Մեր գործընկերների կողմից իրականացվող հանրահավաքները ձեր ընտրազանգվածի, իհարկե, եթե պատեհ պահ լինի եւ դրա անհրաժեշտությունը լինի, բնականաբար, որովհետեւ մենք նաեւ բացի խորհրդանական ուժ լինել եւ խորհրդանական աշխատանքները դրսում պետք է նաեւ որոշակի process-ներ կարողանանք մոբիլիզացնել, քաղաքացիների հավաքել, եթե դրա անհրաժեշտությունը լինի կրկնել։ Այսինքն այս պահին Լուսավոր Հայաստանը հանդիպումների միջոցով փորձում է հասկանալ ինչպիսի տրամադրություններ են եւ ըստ այդմ կողմնորոշվում։ Այդ մշտական քննարկումները մենք իրականացնում ենք ոչ միայն Երևանում, այլ նաեւ մարզերում, դա սոցիալական ցանցերով ու ԶԼՄ-ներով տեսնում են բոլորը։ Տիկին Կոստանյան համավարակի դեմ պայքարը տապալելու համար ովքեր կամ ով պետք է պատասխանատվության ենթարկի եւ ազգային ժողովում պետք է հանձնաժողով ստեղծվեր, դա ինչ փուլում է աշխատանքների, երբ են սկսվելու։ Տեսեք, ազգային ժողովում հանձնաժողովը արդեն վաղուց օրենքի ուժով ստեղծված է համարվում եւ դրա մասին հայտարարել է ազգային ժողովի նախագահ։ Սեպտեմբերի առաջին շաբաթը, երբ մեկնարկեն Լիա Գումարնիստերը, պետք է կայանա արդեն հանձնաժողովի կազմի ձևավորման գործընթացը, որտեղ եւ իշխանությունը եւ մեր մյուս ընդդիմադիր խմբակցության գործընկերները պետք է առաջադրեն իրենց տեխնացուներին, ովքեր որ համալրելու են հանձնաժողովի կազմը։ Այս պահին չեմ կարող, այսպես ասել, ինչ հունով կընթանա, ես ուղղակի ուզում եմ հույս հայտնել, որ նաև իշխանական խմբակցությունը հնարավորինս
խելամտորեն եւ լրջությամբ կմոտենա այս հարցին, որովհետեւ այնպես չի, որ հա անդիմադիր խմբակցությունն է ձևավորել հանձնաժողովը, ուրեմն պետք է միայն այստեղ կամայական ասել ոչ չենք մասնակցում, որովհետեւ դա բխում է բոլորի շահերից, առաջին հերթին Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Եվ արդյոք մենք պետք է ուսումնասիրենք եւ հասկանանք, թե COVID-ը սկսելու պահից ի վեր ինչ process-ներ են տեղի ունեցել պետական համակարգում եւ հատկապես այն գերատեսչություններում, որոնք որ առաջնային պատասխանատվություն են կրել բոլոր միջոցառումների համար, որոնք որ կազմակերպվել են Հայաստանի Հանրապետությունում։ Դա եւ սոցիալական ոլորտն է, եւ առողջապահական ոլորտն է, եւ տնտեսական ոլորտն է, ես կավելացնեի նաեւ կրթական ոլորտը, որովհետեւ ուղիղ եւ առաջնային որոշակի վնասներ նաեւ կրել է կրթությունը եւ գիտությունը, եւ պետք է պարզել, թե ինչ քայլեր եւ ինչ ռազմավարություն կարող էր իրականացնել տվյալ լիազոր մարմինը, որ չի արել, որի արդյունքում ունեցել են որոշակի թերացումներ։ Որքանով էր մեր կրթական ոլորտը պատրաստ այդ մարտահրավերին։ Գիտեք, մեր կրթական ոլորտի հարցը չէ, որովհետեւ այս իրավիճակը ստեղծվել է ամբողջ աշխարհում, եւ ամբողջ աշխարհում չկա այնպիսի մի երկիր, որը այդպես շատ բարձր պատրաստվածություն է ցանկու եւ ոչ միայն կրթական, այլ բոլոր ոլորտներում բարձր պատրաստվածություն է ցուցաբերել։ Երկրները հնարավորինս իրենց ռեսուրսներին համապատասխան առաջնային արձագանք են տվել եւ ինչ որ ձևով կարողացել են այս իրավիճակից դուրս գալ, թե որքանով դա հետագա ցույց կտա եւ տնտեսական եւ սոցիալական առումով, պետք է ասեմ, որ այնուամենայնիվ որքան էլ որ դժգոհությունները մեծ են, բայց մեր քաղաքացիները եւ հատկապես հանրակրթական եւ ուհական ոլորտում դասախոսա պրոֆեսորական կազմը, դա ուսանողները, դպրոցներում երեխաները եւ մանկավարժական կազմը բավականին դրական արձագանք տվեցին եւ կարողացան շուտ ադապտանալ իրավիճակին։ Այդ թե որքանով արդյունավետ եղավ այն կրթությունը, որը որ այս ընթացքում ստացան բուհերը եւ հանրակրթական դպրոցները, դա արդեն այլ հարց է։ Տիկին Կոստանյան, եւ վերջում դուք տեղյակ եք, որ ազգային ժողովում նոր մասնաշենք է կառուցվում, ինչի համար է դա արվում, որն է նպատակը եւ ինչ բյուջեով։ Անկեղծ ասած, զանգվածային լրատվամիջոցներից եմ տեղեկացել եւ երեք եմ տեղեկացել, որքանով որ գիտեմ, հաշվեքնիչ պալատն է, եթե չեմ սխալվում, այն տարածքից, որտեղ որ տեղակայված է այժմ այդտեղից հանվում, բայց թե ինչ նպատակներով է շինաշխատանքներն իրականացվելու, դեռևս տեղեկություն չունեմ։ Տարածքը բավարար չէ այլ գործունեություն իրականացնելու համար։ Խոսակցություններ կային իրականում, որ ադմինիստրատիվ մասը, ազգային ժողովի ուզում են տեղափոխել այլ հատված, ենթադրում եմ, որ հենց դրա մասին է խոսքը, չեմ հետաքրքրվել այս պահին, չեմ կարող ասել ինչ պլաներ ունի իշխանությունը տարածքի կամ այդ շենքի հետ կապված։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Ես էլ եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում Review-ներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։